Օգոստոսի 21-ին Երևանում տեղի ունեցավ Կանադայի Յորքի ձեռներեցության զարգացման ինստիտուտի միջազգային ստարտափ ծրագրի շնորհանդեսը։ Եդին կանադական բիզնես ինկուբատոր, ակսելերատոր և վենչուրային ֆոնդ է, որը ստարտափերին աջակցող միջազգային խոշորագույն հաստատություններից է։ Ծրագիրը ոչ միայն առաջնակարգ բիզնես կրթություն ստանալու հնարավորություն է տալիս, այլև բազմակողմանի օժանդակություն է ցուցաբերում նորարարական բիզնես ծրագրերին և ստարտափերին։ Հեղինակավոր կազմակերպության շնորհանդեսը Երևանում անցկացվում էր Պլեխանովի անվան Ռուսաստանի տնտեսական համալսարանի Երևանի մասնաճյուղի հետ համատեղ։ Միջոցառմանը մասնակցելու համար Երևանային ժամանել ԵԴ-ի միջազգային կրթական ծրագրերին մասնակցող և ստարտափ ծրագրերում ներգրավված գործարարներ Իրանից, Չինաստանից, Հնդկաստանից, Վիետնամից։ Միջոցառմանը ներկա են նաև բարձրաստիճան հյուրեր Հայաստանից, նախագահի ներկայացուցիչը, կառավարության անդամներ, ազգային ժողովի պատգամավորներ։ Պլեխանովի անվան Ռուսաստանի տնտեսական համալսարանի Երևանի մասնաճյուղի հրավերով առաջին անգամ Երևան է ժամանել ԵԴ-ի նախագահ Մարա Դրեսինը և բիզնես մոդերատորների կանադական թիմը։ Միջոցառմանը ներկա էր նաև Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանը, ով կառավարության անունից ողջունեց այս նախաձեռնությունը, հայտնելով իր պատրաստակամությունը բազմակողմանի աջակցություն ցուցաբերել ծրագրի մեկնարկին՝ հետագա զարգացմանն ու ընդլայմանը Հայաստանում։ Իր ելույթում Պլեխանովի անվան Ռուսաստանի տնտեսական համալսարանի Երևանի մասնաճյուղի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Հարման Վարդանյանը նշեց, որ կանադական ինստիտուտի հետ հետագա համագործակցության ծրագրեր են մշակվում։ Հարգելի հյուրեր, նախ շնորհակալություն եմ հայտնում մեր լավ ընկերոջը, պարոն Ռեսինին, որ այս միջոցառումը տեղի ունեցավ Հայաստանում, և որ շատ կարևոր է, և նաև ողջում եմ մեր հյուրերին, ճանաչված բիզնեսմեններին, որոնք որ եկել են Վիետնամից, Չինաստանից, Հնդկաստանից, Իրանից, և հույսով եմ, որ իրենք այս երկու շաբաթվա ընթացքում տեսնելով և ապրելով Հայաստանը և տեսնելով Հայաստանում այս նոր իրողությունները, նույնպես ցանկություն կունենան Հայաստանում անել նման ծրագրեր, որովհետև իրականում շատ բան գնալով փոխվում է դեպի դրական, և Հայաստանում նաև ինվեստիցիոն այդ կլիմատը նույնպես գնալով բարելավում է և գտնվում է ավելի բարձր մակարդակում։ Ինչ վերաբերում է պարոն Ռեսինի արտահայտած համագործակցության վերաբերյալ, մենք բաց ենք համագործակցության համար և շատ արդեն իսկ քննարկել ենք այդ ստրատեգիական համագործակցության, ռազմական համագործակցության եզրերը, և մեզ համար շատ կարևոր է այդ առաջարկը և շատ ընդունելի։ Կարծում եմ, որ Հայաստանում մենք ունենք ամենակարևորը, մենք ունենք ժողովուրդ, որը ունի բարձր աշխատասիրություն և մեծ ինտելեկտուալ պոտենցիալ, որը որ ցավոք սրտի դեռ շատ օգտագործված չի, շատ արտահայտված չի, բայց գնալով պրոցեսները տանում են այն բանի, որ մենք կարող ենք արտահանել, չունենալով նավթ գազ, կարող ենք արտահանել այդ մեր ինտելեկտուալ պոտենցիալը և ամբողջ աշխարհում գրավել այն տեղը, որը որ բնորոշ է նման բարձր ունակություններ ունեցող ազգերին։ Ի սկզբանե շնորհանդեսը պետք է անցկացվեր Ռուսաստանում, բայց կազմակերպիչները ընտրեցին Հայաստանը։ Հյուրերը երկու շաբաթ է, ինչ Հայաստանում են, սակայն արդեն տպավորված են այստեղի ներուժով։ Ավելին, Հայաստանում պատրաստվում են կառուցել կամպուս։ Մենք պատրաստվում ենք այս ծրագիրն իրականացնել Ռուսաստանում, բայց երբ տեսանք հրաշալի գործընթացները, որոնք կատարվում են Հայաստանում, մենք որպես ժողովրդավարական երկրի ներկայացուցիչներ որոշեցինք անցկացնել ծրագիրը այստեղ, Հայաստանում։ Մենք մտադիր ենք Հայաստանում հիմնել կամպուս, որը կառաջարկի կրթական ծրագրեր առաջատար միջազգային փորձագետների կողմից, ինչպես նաև կլինեն ստարտափերի համար նախատեսված տարածքներ, որտեղ մասնակիցները կկարողանան զարգացնել իրենց բիզնեսը համագործակցելով մեր մասնագետների հետ։ Արման Վարդանյանի խոսքով նման բարձրակարգ կամպուսը Հայաստանը կդարձնի ստարտափերի ոլորտում տարածաշրջանային կենտրոն։ Հիմա մենք քննարկում ենք նման մեծ կամպուսի ստեղծումը, շինարարությունը Հայաստանում, որտեղ որ նույնպես հայ IT մասնագետները, տարբեր ոլորտի մասնագետները, որոնք որ ունեն լավ ծրագրեր, կարող են և ֆինանսավորում ստանալ և կարող են իրենց բոլոր նախաձեռնությունները կյանքի կոչել։ Կամպուսը մեր առաջարկով և մեր խնդրանքով է բացվելու Հայաստանում։ Ի սկզբանե, որ նախատեսվել է սա այստեղ անցկացնել, նման առաջարկ չի եղել, նման բան չի քննարկվել, այլ ընդամենը այստեղ այս կոնֆերանս սեմինարն են անցկացրել, բայց հետագայում շփվելով մեզ հետ, շփվելով մեր մասնագետների հետ, իրենք եկան այն որոշման, որ պետք է այստեղ բացել տարածաշրջանային կենտրոն, և կարծում եմ, որ կենտրոնը նաև կընդլայնվի և իր մեջ կներառի նաև Իրանը, Իրաքը,
Վրաստանը եւ տարբեր այլ երկրներ։ Այսինքն Հայաստանը կլինի մի կենտրոն, որտեղ որ 7-ից 10 երկիր մենք կարողանանք սպասարկել։ In terms of inclusive music education policy, we have